Միջնորդությունը վերաբերում էր քրեական հետապնդումը դադարեցնելուն, ներկայացրել էին որոշ հիմնավորումներ, որոնք նախկինում քննության առարկա չէին դարձել, օրինակ սահմանադրական դատարանը 2018 թվականի մարտի 20-ին աշխատակարգային որոշմամբ փաստացի անդրադարձ կատարել էր օրենսդրական կարգավորումների արդյունքում Գայք Հարությունյանի կարգավիճակին, դիտարկելով իրեն ոչ թե որպես ՍԴ նախագահ, այլ սահմանադրական դատարանի անդամ այլևս, իսկ մարտի 21-ին էր նոր Հրայր Թովմասյանը ընտրվել։ Սա էր իրավիճակը, նաև իհարկե օրենքի մեկնաբանման հետ կապված այդ հարցը կարծես թե այս քրեական գործի արդյունքում պայծ մշտապես քննարկել ենք, թե ազգային ժողովի նոր կանոնակարգներ գործող թե ինը, իհարկե ակնհայտ է, որ գործողը հանդիսանում է ներկայումս առկա ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, բայց պարզապես մեղադրանքի կողմը մի նորարական մոտեցում որդեգրեց եւ որոշեց, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքների վերջնական մեկնաբանություն տվողները հենց իրենք են հանդիսանում, անձինս ՀԿՑ-ի եւ դատախազության, եւ դա կարող է հիմք հանդիսանալ քրեական հետապնդման։ Նաեւ շատ հետարքիր հանգամանք դիտարկեցինք։ Ի վերջո 2018 թվականի ընտրությունների ժամանակ սահմանադրական դատարանի նախագահի ազգային ժողովի բոլոր խմբակցությունները մասնակցել են ընտրությանը։ Որևէ մեկը գործընթացը անօրինական չի դիտարկել, ինչպես օրինակ ականատես եղանք վերջերս տեղի ունեցած մեկ այլ աղմկարուց իրադարձության ժանակ ազգային ժողովում, խոսքը սահմանության փոփոխությունների մասին է։ Այս եւ այլ հարցերը քննարկեցինք, դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ, 5+ կհրապարակվի որոշումը։ Դատախազությունը առարկեց ու նաեւ նշել էր անգիր իմանալու հետ կապված, այսինքն դա հենց ամբողջ խնդիրը դրանում է, հասկանում եք, ազգային ժողովի падգամավորները այդ թվում ազգային ժողովի նախագահը չունեն եւ չեն կարող ունենալ պարտականություն, այդպես ինչպես մեղադրանքի կողմներ ասում, անգիր իմանալու ազգային ժողովի կանոնակարգը։ Տեսեք, պատճառը շատ պարզ է։ Ինչ պահանջներ կան падգամավորներին ներկայացող։ Ավելի պարզ ասեմ, ով կարող է դառնալ падգամավոր։ Սահմանության համաձայն պետք է լինի 25 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ հայերենի նվազագույն իմացություն ունեցող անձը։ Նույնիսկ բարձրագույն կրթությունը պարտադիր պահանջ չէ, այլ ուր մնաց ազգային ժողովի կանոնակարգ օրենքի արեստավարժ իմացություն։ Իհարկե այստեղ քրեական գործ առկա չէ, իհարկե քրեական հետապնդումը ենթակա է դադարեցման, Արա Բաբլոյանի գործողությունները եղել են բացառապես իրավաչափ։ Հիմա դա կհաստատվի այս փուլում արդեն իսկ քրեական հետապնդումը դադարեցնելու մեր միջնորդությունը բավարարելու միջոցով, թե ըստ էության քննության, դա արդեն տեխնիկական հարց եմ դիտարկում։ Եթե չբավարարվի ձեր միջնորդությունը, կրկին կներկայացնեք, թե ուղղակի չէ, նորից չենք ներկայացնի ամեն դեպքում, դեռ այլ միջնորդություններ կարող են ներկայացվել, գտնվում ենք միջնորդությունների փուլում, այնուհետև կանդրադառնանք արդեն ըստ էության քննությանը։ Սա է։ Պարոն Վարդևանյան, պարոն Բաբլյանը առերեսվել է որևէ մեկի հետ եւ արդյոք ովքեր են նրա դեմ ֆիքսնուկ դրողն, այսքան այս քրեական գործը։ Իրականում ձեր ասած հարց հենց պատճառը հետևանքային կապ ունի։ Իրականում առերեսում լինում է, երբ անձի դեմ տրված ցուցմունք է լինում, իսկ հիմա նաեւ կարող եմ ձեր հարցին հարցով պատասխանել։ Իսկ ինչ է լինում, երբ առերեսում տեղի չի ունենում։ Այսինքն չի լինում անձի դեմ տրված ցուցմունք։ Այս դեպքում իհարկե Արա Բաբլոյանի դեպքում չի եղել առերեսում։ Այսինքն չկա իր դեմ ցուցմունք, հարգելի լինելես։ Ես ուղղակի ապացույցների հետազոտման փուլ չմտա այս օր, որովհետև ներկայացնում էին քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդություն, որտեղ առնվազն կոռեկտություն այն է, որ ապացույցներ չհրապարակենք, անուղղակի չհետազոտենք, բայց իրականություն այն է, որ իհարկե չկա, հակառակը կա։ Արա Բաբլոյանի գործողությունների իրավաչափությունը լիարժեք հաստատող ապացույցներ կան։ Հենց ազգային ժողովի աշխատակազմի կողմից տրված, ազգային ժողովի գեր պրոֆեսիոնալ մասնագետներից, օրինակ հենց նույն Թաթուլ Սողոմոնյանի, ով ներկայումս էլ ես նիստի ժանակ մեջ վերեցի այդ իրավիճակը, երբ նույն Արարատ Միրզոյանը ասում էր, պարոն Սողոմոնյան, կասեք ազգային ժողովի կանոնակարգի որ կարգավորումն է։ Հենց նույն Թաթուլ Սողոմոնյանի մասին է խոսքը։